Nach Ինչի երկար պատասխանեցի, նման հարցերը ինձ համար առիթ են, նոր շերտեր, նոր տեղեկություն կիսելու, որտեղ բաներ կա, որ ասում են իրանք, ինքը թեման շատ բարդ է, շատ ծավալուն է, եւ ես պետք է ուղղակի ձեզ ասեմ, արդյոք ես կարծում եմ, որ իմ բոլոր քայլերը եղել են ճիշտ, ինչ որ ես արել եմ վարչապետության ընթացքում կամ դրանից էլ առաջ, ոչ, ես այդպես չեմ կարծում եւ ընդհանրապես չեմ կարծում, թե դա ընդհանրապես հնարավոր կլիներ անել միայն ճիշտ քայլեր. Ստեղ խնդիրն է նա, որ ամենամեծ սխալն է, այս ես վերջերս ասեցի, ամենամեծ սխալն է նա, որ մենք իսկապես Լեռնային Ղարաբաղի հարցը տեսել ենք մենակ մեր պատուհանից, այս է մեր ֆունդամենտալ պրոբլեմը, իսկ քանի որ մենք բոլորս նույնն ենք, նույն մենք մի պատուհանից ենք տեսել, եւ մեր իրականության մեջ այն մարդիկ, ովքեր փորձել են սենց ինչ որ մեկի թևը քաշել, ասել, որ այ լսեք նկարը, կարողա գնանք այս պատուհանից էլ նայենք, այս պատուհանից էլ, այս պատուհանից էլ, մենք բոլորս իրանց նախ լրացրել ենք, եթե համառել ենք, կպցրել ենք դավաճան, բան ենթադրենք եւ հազար մի պիտակ ու ճամփել ենք, այսինքն մենք այս խնդրը իրականում շատ խորն է, այս խնդրը իրականում շատ խորն է,
Որտեվ եթե պատերազմը սկսել է Ղարաբաղը Հայաստանը եւ վերջ արտահայտության պատճառով, ինձնից առաջ բոլոր Հայաստանի ղեկավարները դա ասել են։ Եվ ո՞րն է վարկածը, որ եթե այդ նախադասությունը չասվեր, լավ ո՞րն է վարկածը, ի՞նչ է լինելու Ղարաբաղի հարցի հետ։ Որևէ մեկը ձեզ ասում է, որ Ղարաբաղը լինելու էր անկախ եւ չէր լինելու Ադրբեջանի կազմում, սուտ ասում, չկա տենց բան։ Որովհետեւ էլ եմ ասում 2016 թվականի բանակցային բովանդակությունը արդեն եւ 1996 թվականի բանակցային բովանդակությունը արդեն դա բացառել է։ Հետագա իրադարձությունները դա ավելի են սրել այդ հարցը, որովհետեւ հիմա տարածքային ամբողջականությունը աշխարհի աշխարակարգի հիմքն է եւ ավելի է սրվել ձեզ հայտնի իրադարձությունների վերումով։ Եվ եթե նույն ինքնորոշման իրավունքը, ասենք, այդ կարգի մեկնաբանենք, հլը մեր շուրջը նայենք, քանի երկիր կփլուզվի, կտոր-կտոր կլինի։ Ես Եվրոպայի մասնասիկ, եկեք հլը Եվրոպայի ցենկոմ նայենք, դեպի արևելք նայենք։ Ուրիշ բան, որ հիմա շատ է տարածված, որ ուժի ուժն է իրականում որոշում, որ պետությունը ինչ կարգավիճակում։ Ես կարծում եմ, որ մենք այս ընկալումից էլ պետք է հրաժարվենք, ինչը չի նշանակում, որ մենք պետք է հրաժարվենք ուժեղ պետություն ունենալուց։ Ընդհակառակը, ես կարծում եմ, որ մենք մեր քաղաքականությունները պետք է հենենք լեգիտիմության հիմքի վրա, միջազգային իրավունքի տրամաբանության տեսակետից, որ մենք ուժեղանալու շանս ունենանք։ Որովհետև եթե միջավայրին թվա, որ մենք ուժեղանում ենք, գրանք աշխարհը քանդենք, կոպիտ ասած, կներեք, որ ասենք կոպիտ բանով եմ ասում, ով կթողի, որ մենք ուժեղանանք։ Իսկ սրա համար մենք ոչ թե պետք է ուրիշ բան ասենք, ուրիշ բան մտածենք, պետք է ասենք այն, ինչ որ մտածում ենք, պետք է մտածենք այն, ինչ որ ասում ենք։ Եվ ես հիմա փորձում եմ դա անել, ինչու, որովհետև եթե մենք այս նոր միջավայրին ճիշտ չադապտացվենք, կամ հակառակը պոզիտիվ ասեմ, առաջիկա 100 ամյակում Հայաստանի պետության, անկախ պետության գոյություն ապահովելու համար մենք պետք է ճիշտ ադապտացվենք այսօրվա իրավիճակի։ Եվ սա է իմ դիրքորոշումը եւ շնորհակալ եմ ձեզ այդ դիտանկյունի համար, բայց ես ձեզ մի բան ասեմ, իսկական ես հավատում եմ ժողովրդավարությունը եւ կարեւորում եմ ժողովրդավարությունը։ Այսօր, գիտեք ինչ, ես լավ եմ զգում, երբ որ մենք քննարկումների ենք մասնակցում եւ ելույթ ունեցողներն ասում են, որ ժողովրդավարությունը աշխարհում անկում ապրում, բայց լավ լուրեր էլ կան, օրինակ Հայաստանի օրինակը եւ այն եւ այդպես շարունակ։ Դա շատ ուժ է տալիս։ Եթե մենք նայենք այս տրամաբանությամբ, որ մենք այս պետությունը, մեր պետությունը պետք է քայլ-քայլ ուժեղացնենք, ինձ թվում է մենք կարողանանք առաջ գնալ, բայց ելի եմ ասում, ես չեմ ուզում, որ մեկի մոտ տպավորություն ստեղծվի, թե այն ռիսկերը, որոնք մեր առաջ են, այն սպառնալիքները, կառավարությունը որևէ ձևով թերագնահատում է, մենք չենք կարող դա անել, որովհետև մենք դա ամեն օր մեր մաշկի վրա զգում ենք, բայց նաև մենք պետք է ռազմավարություն ունենանք, թե ինչպես հաղթահարենք, ժողովրդավարությունը ռազմավարության կարևոր անկյունակարից մեկն է, որը մեզ հնարավորություն է տալիս առնվազն արևմտյան աշխարհում ավելի ու ավելի լսելի լինել, ինչ կարևոր է։ Շնորհակալ